Մարտի 18-ին Տավուշի թեմի հոգևոր դասը միասնական ժամերգության և աղոթքի է մասնակցել Մակարավանք վանական համալիրում։ Պահքի շրջանում Սուրբ Հարության տոնին ընդառաջ խոկումն ու աղոթքը հոգևոր կատարելության ձգտող մարդկանց ուղեկիցն են, քննելու հոգևոր կյանքն ու սեփական ներաշխարհը։ Արևագալի ժամերգության ավարտին Տավուշի թեմի առաջնորդական տեղապահ Սամվել վարդապետ Մխիթարյանը հավատավոր ժողովրդին ներկայացրել է գալիք Գալստյան կիրակի սուրբգրային խորհուրդը և հավատացյալներին հորդորել է արժևորել Քրիստոսի առաջին գալստյան պարգևը, Գալստյան կիրակի օրը խորհել Քրիստոսի երկրորդ գալստյան մասին։ Հայր սուրբի քարոզից և օրհնությունից հետո հոգևոր հայրերն այցելել են Աչաջուր գյուղի 34 ընտանիքների, միասնաբար աղոթք բարձրացրել հավատացյալների օջախներում և հոգևոր ջերմ զրույցներ ունեցել մարդկանց հետ։ Բոլոր ընտանիքների երեխաներին հոգևոր հայրերը աշակերտի Աստվածաշունչ են նվիրել։ Հերմինե Հակոբյան, Եկեղեցական կյանք։